Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ ձեզ բերում ենք այս շաբաթվա interest rate-երը։ Այս շաբաթվա interest rate-երը հիմնված Freddie Mac-ի website-ի հուլիս 21 2016 թվականին national average-ը ամերիկայի մասշտաբով 30 տարվա ֆիքսված interest rate-ը փակվեց 3.45%, 15 տարվա ֆիքսված interest rate-ը փակվեց 2.75% եւ 5 տարվա ֆիքսված interest rate-ը փակվեց 2.78%։ Եվ եթե այս ամենը համատում ենք անցած շաբաթվա interest rate-երի հետ, տեսնում ենք, որ այս շաբաթ interest rate-երը մի քիչ բարձրացան, բայց իհարկե համատելով անցած տարվա interest rate-երի հետ, տեսնում ենք, որ interest rate-երը շատ լավ բարելավ վիճակի մեջ են։ Ուստի օգտագործեք այս առիթը եւ եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818 275 1 մեկ հերակոս